Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության ընկերության 25%-ի նվիրաբերման համար, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությանն է անցել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կապիտալի 15%-ը։ Հույս ունենք, որ այն բոլոր պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել, կիրականացվեն և կյանքի կկոչվեն, ինչը շատ կարևոր է ոչ միայն ձեր ընկերության, այլ նաև մեր տնտեսության համար։ Պայմանավորվածությունների իրականացումը կնպաստի Հայաստանի տնտեսության ամրապնդմանը և զարգացմանը։ Ծրագրի հաջող իրականացումը շատ կարևոր է մեզ համար, և հույս ունենք, որ դրանք նոր ազդակ կհաղորդեն Հայաստանում նոր ատոմային էլեկտրակայանի կառուցման ծրագրի իրականացմանը։ Հայաստանի Հանրապետությունը հետաքրքրված է նման նախագծով և կոժանդակի դրա առավել արդյունավետ իրականացմանը։ Շնորհակալություն Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտի նկատմամբ մշտական ուշադրության համար, որտեղ վերջին տասնամյակների ընթացքում կուտակվել են բազմաթիվ խնդիրներ։ Մենք ուրախ ենք, որ գործակցում ենք Հայաստանի կառավարության հետ, դա թույլ կտակայունացնել կոմբինատի շուրջ իրավիճակը Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտում իրականացնել երկարաժամկետ լայնամասշտաբ ներդրումային ծրագրեր, որոնց ընդհանուր ծավալը կհասնի շուրջ 4 միլիարդ դոլարի։ Հնարավորություն կստեղծվի վերամշակել արտադրանքը, կառուցել նոր արտադրամասեր, որպիսի Հայաստանն արտադրի պղինձ, այլ ոչ թե խտանյութ, ինչպես նաև նոր ատոմային էլեկտրակայան։ Ծրագրերի արդյունքում կստեղծվեն նոր աշխատատեղեր և հնարավորություններ, ինչը կբացի զարգացման նոր ուղիներ։